Հարգելի բարեկամ, միշտ տեսանյութին անցնելը, խնդրում եք սեղմել լայք և բաժանորդագրվել մեր ալիքին։ Առաջին ԵՄ գրում է. Միակ տղամարդն ու հերոսը երգիչ երգչուհիներին կրակը չէր գցի, Հրանտ Վարդանյան. 2019-ի ձեռքբերումները շատ էին, շատ հետաքրքիր ժամանակ ենք ապրում, տարին շատ հագեցած էր։ Այս ամենը ինչ պետք է տեղի ունենար, մենք պետք է մաքրվենք, պետք է ինքնամաքրվենք։ Իրավիճակ է փոխվել, ամբողջ աշխարհում է բան փոխվել, տիեզերական փոփոխություններ են լինում։ Ես զարմանում եմ այն մարդկանց վրա, որոնք կարճած են հնին, հնտոտիեն, հինը պետք է թաղել, հին ժամանակ արդեն մահացած է։ Առաջին լրատվականի հետ զրույցում ամփոփելով 2019-ը, նշեց ռեժիսոր Հրանտ Վարդանյանը, հավելելով, որ հնից կարելի է դասեր քաղել։ Նրա դիտարկմամբ 30 տարի շարունակ պետություն չենք կառուցել։ Կառուցել ենք կուսակցություն, բանդա, օլիգարխիա, բիզնես, խմբակներ, բայց պետություն չենք ունեցել։ Լոզունգներով են կերակրել ժողովրդին։ Ժողովուրդն ամեն ինչի վրա կարողացավ աչք փակել, բայց 120 զինվորի եւ տարածքների կորուստը չներեց։ Եթե լոզունգ ասող տղերք էին, պաշտպանված ու զորեղ էիք, ես ինչ զոհաբերություն էր։ Մտքի այլասերվածները ամենադաժանն են, ստի պատճառով շատ է աղավաղվել միտքը։ Մարդ ինչքան շատ դիմակներ պիտի ունենա, որ ինչքան էլ հանի դրանք, էլի դիմակով մնա ու էլի ակնհայտ ճշմարտության դեմ խոսի։ Տեսակ է, որը հին է։ Ստերից ինչքան հեռանանք, այնքան միջավայրը հետաքրքիր ու հարմար կդառնա։ Սուտը շատ է խանգարում, ընդգծեց մեր զրուցակիցը։ Դեբիլներին էինք տվել երկրի կառավարումը, 10,000-ով վաճառել ձայնը, նրանց ենք տվել երկրի կառավարումը, նկատեց նա։ Վարդանյանը առադարձավ նաև Քոչարյանի ազատության համար Հայաստանի և Ռուսաստանի մշակույթի հայազգի գործիչների աղմկահարույց ստորագրահավաքին։ Կարծում եմ, դատարանը մեծ բացահայտումների ճանապարհ պետք է անցնի, և պետք է պարզվի, թե ով է վերջի վերջո մարտի 1-ի 10 հոգու մահվան մեղավորը։ Ստորագրությունների ժամանակն անցել է, նշեց ռեժիսորը, ընդգծելով, որ միակ տղամարդն ու հերոսը ուրիշներին կրակը չէր գցի։ Տղամարդավարի կխոստովան էր, որ հրամանները ինքն է տվել։ թվականի դեկտեմբերի 28-ին ծնողների տան շքամուտքում գլխի նստած Հրազենի կրակոցից մահացավ հանրային հեռուստառադիոընկերության խորհրդի նախագահ Տիգրան Նախդալյանը։ Այս լուրը ցնցեց Հայաստանի հասարակությանը, որն ամանորյա պատրաստությունների մեջ էր։ Սահմռկեցուցիչ սպանությունը տեղի ունեցավ մի շրջանում, երբ երկիրը թևակոխում էր նախագահական լարված մրցապայքարի հորձանուտ։ Ակնհայտ էր, որ Նախդալյանի սպանությունը քաղաքական էր և կասկածից վեր էր նաև, որ այն օգտագործվելու էր Ռոբերտ Քոչարյանի կողմից համակարգի հակառակորդների դեմ հալածանքներ սկսելու համար, մանավանդ որ Նախդալյանը համարվում էր հենց Քոչարյանի քարոշչական հրետանին։ Տիգրան Նախդալյանը անշուշտ աղանդավոր լրագրողն էր, ինքնատիպ ձեռագրով, ոճով, կրեատիվ ասելիքով։ Մյուս կողմից, այնինչ Նախդալյանն անում էր Քոչարյանի իշխանության տարիներին, դժվար է լիարագություն անվանել, որովհետև գործ ունեինք ինֆորմացիոն քիլերության հետ, որի թիրախը քաղաքական ուժերն ու գործիչներն էին, որոնք Քոչարյանից տարբերվող տեսակետներ ունեին։ Հանրային եթերը վերածվել էր քաղաքական հաշվեհարդարի հարթակի, այդ ամենը սրվեց հոկտեմբերի 27-ի ոչ-ագործությունից հետո, որովհետև Տիգրան Նախդալյանն ու նրա շրջապատն առնվազն կասկածվում էին ահաբեկիչներին օժանդակելու մեջ, մանավանդ որ հանրայինում մոնտաժվել էր խորհրդարանում տեղի ունեցած ոչ-ագործությունը, պատկերող տեսայերիզը։ Դա չէր կարող տեղի ունենալ առանց Տիգրան Նախդալյանի, անգամ Ռոբերտ Քոչարյանի հրահանգի։ Հատկանշական է, որ հոկտեմբերի 27-ից հետո Տիգրան Նախդալյանի խոսքն ավելի սանձարձակ ու ագրեսիվ էր դարձել, որպես թիրախ ունենալով այն ուժերին, որոնք հետամուտ էին ոչ-ագործության լիարժեք բացահայտմանը։ Գուցե Նախդալյանը նման պատվեր ստացել էր հենց Բաղրամյան 26-ից, որպիսի հետո մոտիվացին նրա սպանության պաշտոնական վարկածը։ Ավելի ուշ, երբ սպանության պատվիրատու հայտարարվեց Վազգեն Սարգսյանի կրտսեր եղբայր Արմեն Սարգսյանը, ակնհայտ էր, որ պաշտոնական քարոշչամեքենան շրջանառության մեջ է դնելու վրեժխնդրության մոտիվը։ Եթե նույնիսկ ընդունենք, որ այդ մոտիվն իրական է, ապա Վազգեն Սարգսյանի ընտանիքը կթիրախավորվեր ոչ թե Նախդալյանին, այլ հանրային գիտակցության մակարդակում հոկտեմբերի 27-ի կազմակերպման հենց ասոցացվող Ռոբերտ Քոչարյանին։
Իրականում Տիգրան Նաղդալյանը հոկտեմբերի 27-ի զոհերի հարազատների համար առանցքային վկա էր, բանալի, որի միջոցով հնարավոր էր հասնել ոչռագործության կազմակերպիչներին։ Եթե ես երբևէ որևէ մեկին ասել եմ, պահանջել եմ, առաջարկել կամ ակնարկել եմ սպանել Տիգրան Նաղդալյանին, թող իմ տղան էլ Տիգրան Նաղդալյանի ճակատագրին արժանանա։ Այս նախադասությամբ է եզրափակել իր պաշտպանական խոսքը Տիգրան Նաղդալյանի սպանությունը պատվիրելու մեջ մեղադրվող Արմեն Սարգսյանը։ Վազգեն Սարգսյանի ընտանիքի պատվախնդրությունը ծանոթ յուրաքանչյուր մարդ կարող էր հաստատել, որ այս խոսքերը չէին կարող օդի մեջ ասվել։ Հասարակության ճնշվող մեծամասնությունը հավատաց Արմենի անկեղծությանը, սակայն դատարանը մնաց անդրդվելի, Արմեն Սարգսյանին դատապարտելով 15 տարվա ազատազրկման։ Եվ սա, չնայած այն հանգամանքին, որ սպանությունը կատարած Ջոն Հարությունյանը դատարանում քանիցս պնդել է, որ պատվերը ստացել է ոչ թե Արմեն Սարգսյանից, այլ Հովհաննես Հարությունյանից, մականունը Ապեր ու Գեղամ Շահբազյանից։ Խորապես համոզված ենք, որ հոկտեմբերի 27-ի և Տիգրան Նաղդալյանի սպանության պատվիրատուն նույն մարդն է։ Իրավական պնդումներ չենք անում, արձանագրում ենք միայն, որ հոկտեմբերի 27-ի միջոցով անսահմանափակ դարձավ Ռոբերտ Քոչարյանի իշխանությունը, որն ամեն ինչ արեց հոկտեմբերի 27-ի հետքերը մաքրելու համար։ Տիգրան Նաղդալյանն այդ կարևոր հետքերից մեկն էր։ Ընդ որում Նաղդալյանի սպանությունը մեկ կրակոց էր, երկու թիրախով։ Սպանվեց հոկտեմբերի 27-ի առանցքային վկան և հալածանքի ենթարկվեց ոչռագործության բացահայտման հիմնական պահանջատերերից մեկը՝ Վազգեն Սարգսյանի ընտանիքը։ Լավատեղյակ աղբյուրները պնդում են, որ Տիգրան Նաղդալյանի սպանության բացահայտման պաշտոնական վարկածին չեն հավատացել անգամ այն օրերի վարչապետ Անդրանիկ Մարգարյանը և պաշտպանության նախարար Սերժ Սարգսյանը, սակայն Ռոբերտ Քոչարյանը մնացել է անդրդվելի։ Իդեպ, 2008-ին նախագահ դարձած Սերժ Սարգսյանը բացահայտորեն կասկածի տակ դրեց դատավճրի օրինականությունը, հրամանագրերով ազատ արձակել Արմեն Սարգսյանին։ Առաջինը ԵՄ գրում է. Փաշինյանը ցանկանում է ժամանակ շահել, բայց դրա գինը կարող է շատ բարձր ու անցանկալի լինել և այս կառավարության և Հայաստանի համար։ Սասնածրեր համահայկական կուսակցությունը օրերս հայտարարություն տարածեց, անդրադառնալով Հայաստանի և Արցախի անվտանգության խորհրդների համատեղ նիստի անցկացմանը։ Տարածված հայտարարության մեջ կուսակցությունը մտահոգություն է հայտում, որ Նիկոլ Փաշինյանի հնչեցրած հայտարարությունները ստիպում են եզրակացնել, որ հատկապես Արցախի հարցում նա խրվում է հակասական ճահճում։ Արցախը Հայաստան է և վերջին, զուգահեռաբար նա պնդում է, որ Արցախը պետք է Հայաստանից անկախանա ու Հայաստանի հաշվին սուբյեկտանա։ Ուստի այնտեղի նախագահական ընտրությունների թատրոնը քննադատողները վտանգում են խաղաղությունը։ Այն հակասականությունը այնքան է խորացել, որ հասել է ամոթալի արդյունքի։ Հեղափոխության առաջնորդ վարչապետը ազգային անվտանգության խորհրդի նիստ է անում Մարտի 1-ի և Բերձորի ջարդարար, տխրեհարչակ գեներալ Սամվել Կարապետյանի հետ միասին։ Փաստորեն անցած 1.5 տարիների ընթացքում Արցախի դե յուրե միացումը ավարտելու նպատակով արկա խոչընդոտները վերացնելու փոխարեն Նիկոլ Փաշինյանը իրականում մնում է իր նախորդների գծի մեջ և ավելին փորձում է մեծացնել Արցախի սուբյեկտությունը, նշված է տարածված հայտարարության մեջ։ Արցախցի քաղաքագետ Ալեքսանդր Քանանյանի կարծիքով ևս Նիկոլ Փաշինյանի մոտեցումները շատ անհետևողական են, գերազանցաբար իներցիոն կապված նախորդ 3 վարչակազմերի ապա շնորհաբար բեմադրած Արցախի անկախության թատրոնի հետ։ Որ այդ հայեցակարգը առհասարակ անհեռանկար է, հազար անգամ ենք ասել, բայց իցավ բոլորիս ներկա կառավարությունը շարունակում է նույն ձախորդ և ապիկար գիծը։ Այև այստեղ նա նաև հաջողության չի հանդիպի, առաջին լրատվականի հետ զրույցում ասաց նա։ Ըստ զրուցակցի կարելի է ենթադրել, որ դա արվում է նախ և առաջ բանակցային գործընթացում ժամանակ շահելու համար, Ադրբեջանի դիրքորոշումը ևս մեկ անգամ բացասական նկատառմամբ ցույց տալու համար, բայց ամեն դեպքում սա ըստ ամենայնի անհեռանկար և ձախորդ մոտեցում է, իսկ մյուս առումով ես բնականաբար միանում եմ Սասնածռերի մեղմասած դժգոհությանը, որովհետև Արցախի անվտանգության խորհրդի անդամներից գալի մասը պետք է վաղուց առնվազն մեկ ուսարաններում լիներ, և նրանց մեծ մասի նկատմամբ պիտի շատ լուրջ քրեական գործեր հարուցվեին հակապետական գործունեության, ահաբեկչության և բազում այլ շատ ծանր հանցագործությունների համար։ Արդյոք բացասական երևույթ է Արցախի անվտանգության խորհրդի հետ այսպիսի համատեղ քննարկումների անցկացումը։ Հարցինի պատասխան քաղաքագետը ասաց. «Ես չեմ ուզում ուրճացնել բացասականությունը,
Բացասական է ինքնին թատրոնն է, իսկ այդ անվտանգության խորհրդի նիստերը այդ թատրոնի բեմադրման բաղադրիչներից։ Բնականաբար այդ բեմադրությունները որևէ լավ զգացողություն չեն ներշնչում եւ ցույց են տալիս ներկայ իշխանության ցածր գիտակցությունը, ցնորքների հետևից վազելու հարատևող անպատասխանատու կեցվածքը։ Դիտարկմանը թեգուցե նախքան միացումը ընտրված է Արցախի միջազգային ճանաչման ճանապարհով գնալու քաղաքականությունը, Ալեքսանդր Քանանյանը պատասխանեց. Արցախի միջազգային ճանաչումը երբեք չի լինելու եւ փառք Աստծուն, որ չի լինելու։ Որևէ ձևով Արցախի ճանաչումը սարսափելի ազգակործան իրադարձություն կարող է դառնալ, որովհետեւ միջազգային իրավունքը գերազանցապես նախադեպային է։ Վերջին տասնամյակի ընթացքում տեղի ունեցած բոլոր ճանաչումները իդեպ բացառապես մասնակի էին, այսինքն եղել են մեկ կամ մի քանի պետությունների կողմից, ու այդ նոր ճանաչված պետությունը ՄԱԿ-ի անդամ չի դարձել։ Այդ բոլոր մասնակի ճանաչումները ընդհատվել են այդ ինքնավարությունների ունեցած նախկին վարչական սահմանների շրջանակներում։ Ինչպես հայոց ցեղասպանության պարագայում, Արցախի հնարավոր ճանաչումը լինելու է մասնակի, չի հավելելու անվտանգության երաշխիք, եղածն էլ խարխլելու է։ Ասելու են, մենք ձեզ ճանաչել ենք ինքնավար մարզի սահմաններում, այժմ բարի եղեք մնացյալ տարածքները վերադարձնել։ Կա եւս մեկ կարևոր նրբություն. վերջին ճանաչումները միշտ եղել են պայմանով, որ այդ նորաճանաչ պետությունները մաս չդառնան այլ պետությունների։ Օրինակ Կոսովոյի անկախության նախապայմաններից էր այն, որ Կոսովոն չպետք է դառնա նույն էթնոս Ալբանիայի մաս, այսինքն այդ ճանաչումները բացի Արցախում անջատողական միտումները խորացնելուց որևէ դրական բան բերել չեն կարող։ Ըստ մեր զրուցակցի դա նաև հակասահմանադրական գործընթաց է, որովհետև այն վնասում է 1989 թվականի միացման որոշմանը եւ 1990 թվականի անկախության հռչակագրին։ Ըստ երևույթին Նիկոլ Փաշինյանը պարզապես կամենում է ժամանակ շահել։ Գուցե ինչ-որ մի կտրվածքով այդպես կարելի է ժամանակ շահել, բայց դրա գինն էլ կարող է շատ բարձր ու անցանկալի լինել եւ այս կառավարության եւ ամբողջ հայոց պետության համար։